Նոր բարձունքներ, նոր հնարավորություններ, սպորտի սուպերհերոսներ, Vivaro Pinnacle. Թիվ 1-ը շարունակում է իր աշխատանքը եւ այսօր մեր ստուդիայում հյուրընկալել ենք հանրապետություն կուսակցության անդամ Անի Խաչատրյանին։ Բարև ձեզ, Տիկին Խաչատրյան, շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար։ Հետաքրքիր զուգադիպությամբ այսօր այն օրն է, երբ տարիներ առաջ ձեր կուսակցական ընկերները անցան սարսափելի օրերի միջով, եւ այդ ֆոնի վրա նաեւ մենք ունենք մարտի 1-ի գործով արդեն կայացած վճիռը եւ կարճված գործը։ Ինչ դասեր եք քաղել այդ օրերից եւ ինչ ասոցիացիաներ ունեք արդեն այսօր այս իրողություններում։ 2004 թվականի ապրիլի 12-ի գիշերը այնինչ անցանք մենք հանրապետություն կուսակցությունով, դա մարտի 1-ի նախաբանն էր, որ շարունակությունը հենց մարտի 1-ն էր, որովհետեւ չկանխվեց այդ օրը, այդ օրվա իրադարձությունները ու եղան հետո այնինչ եղավ։ Ինքը չէր զիջում մարտի 1-ին, միայն զոհեր չեղան, բայց եղան տարբեր մարմնական վնասվածքներով մարդիկ, ձերբակալվեցին ամբողջ քաղաքական թիմերը, մենք կանայք ու աղջիկներ ծայծվեցինք, խոշտանգվեցինք, նույնիսկ չեմ ուզում պատմել, թե ինչ ճանապարհներով անցանք։ Դրա համար ունեցանք այն ինչ ունեցանք։ Ինչ վերաբերվում է մարտի 1-ի գործի, հա, կարճվելուն, ես չեմ կարծում, որ մարտի 1-ի գործը փակված է, ես լիահույս եմ, ես համոզված եմ, որ մարտի 1-ի գործի շարունակությունը դեռ մենք կտեսնենք, մեղավորները կպատժվեն եւ այն աղմուկը, ինչ համացանցը գրավել է, ինչ մամուլը տարածում է, որ մարտի 1-ի գործը որպես այդպեսին փակվեց ու վերջացավ, ես վստահ եմ, որ դա այդպես չէ, նոր մեղադրանքներ կառաջադրվեն, դրա խնդիրը զուտ հոդվացի փոփոխությունն է լինելու եւ շարունակությունը տեսնելու ենք ու մեղավորները պատժվելու են։ Մարտի 1-ի գործի կարճումից ինչ ցույց տվեց մեզ վաղվա օրվա այսօրվա քաղաքական դաշտի կենսունակության եւ դատական համակարգի մարտահրավերների առումով։ Համակարգը մարտահրավեր նետել էր այս իշխանությունը դեռ հեղափոխությունից առաջ, դեռ տարիներ առաջ, չա, եւ երբ հեղափոխությունը եղավ, առաջինը ինչ պետք է արվել, դատական համակարգի փոփոխություններ եւ ոչ թե դատարանների դռները փակելով այդ ամենի, հա, հանգուցալուծումը տենց չպետք է լիներ, համակարգը պետք էր հիմնովի փոխել, որը չարեցինք, համանդրություն պետք է փոխեինք, որը չարեցինք, եւ գնալով կանգնում ենք մեր բոլոր չարացների փաստերի առաջ այս դատական process-ը ու վերջին ամիսների բոլոր դատական process-ները դրա վառ ապացույցն են։ Շարունակությունը նույնպես հիմա էլ մենք չենք տեսնում դատական համակարգի փոփոխություններ, որտեղ արջևում ընտրություններ են, թե ընտրություններին ինչերի կհանդիպենք այս դատական համակարգով, արդեն իսկ այս սահմանադրական դատարանով ու սահմանադրությունով, իդեպ սահմանադրական դատարանը համարում էինք վերջ, վերջնականապես այդ հարցը լուծված, բայց փաստացի տեսնում ենք, որ այդ հարցն էլ է բաց, ու արջևում այն մարտահրավերները, ինչ սպասվում են թե իշխանությանը, թե առհասարակ բոլորիս, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, վտանգավոր, վախենալու շրջան է սկսում։ Հույս ունեմ, որ այն վախերը, այն մտավախությունները, որը կան մարդկանց մոտ դատական համակարգի ու սահմանադրական դատարանի հետ, իշխանությունը կկարողանա կառավարել։ Ձեր կարծիքով, եթե ընտրությունների արդյունքները հասնեն սահմանադրական դատարան, այստեղ ինչ հնարավորություններ կա վիճակը կառավարելի պահելու եւ ինչպես է հնարավոր կանխել այդ ռիսկը։ Սահմանադրական դատարանի ռիսկերը կանխելու համար այս իշխանությունը, այս ազգային ժողովը ուներ հնարավորություն, ստացել էր այդ հնարավորությունը եւ համարվում է, որ ռիսկերը կանխված են, բայցերն էլ կան, արդեն իսկ տեսնում ենք, եթե իրենք չեն մտածել, եթե եւ այդ ռիսկերը չեն հաշվի առել, ես կարծում եմ մենք այդ հնարավորությունը, մենք չունենք, ոչ թե կարծում եմ, միայն մենք չունենք այդ հնարավորությունը այդ ռիսկերը կանխելու, այդ ռիսկերը կանխելու հնարավորություն ունի իշխանությունը, որը լիահույս եմ կկանխի։ Արտահերթ ընտրություններին ընդառաջ արդեն քաղաքական վերադասավորություններ են տեղի ունենում, թեև ոչ ֆորմալ առումով, բայց նախընտրական գործընթացները կարելի է սկսված համարել։ Ինչ կանխատեսումներ են հնարավոր թույլ տալիս անել այդ process-ները։ Պայքարը ավելի շատ ընդդիմության երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, չգիտեմ քանի ուշքանցի ազգային ժողով, այդ դաշտում է ավելի շատ, քան առաջին տեղի պայքարում, որովհետև մեկը ինձ համար գրեթե պարզ է առաջին տեղի հաղթանակը ումն է լինելու, թե ինչ տոկոսային տոկոսներով, դա չեմ կարող ասել, գործող իշխանությանը, բայց մնացած պայքարը երկրորդ, երրորդ, մնացած տեղերի համար լինելու են դաժան պայքարը լինելու։ Քաղաքական դաշտում գրեթե բոլոր ուժերը, եթե ոչ բոլորը, ես կառանձնացնեմ բացի մեզանից, բոլորը պայքարում են, բոլորը ուզում են ցույց տալ, թե ով է ավելի Պուտինի, հա,
Պուտինի թեկնածուն, բոլորն ուզում են Ռուսաստանին ցույց տալ, որ մեր գալով մենք ամենան ենք լինելու, մենք ամենաշատն ենք ձեր ոտքերին փաթաթված լինելու, մենք ամենաշատն ենք ձեր հպատակը լինելու, քան մյուսը, ու բոլորը կռվում են այդ դաշտում, ու բացի մեզանից, որովհետև մենք համարում ենք, որ Հայաստանի Հանրապետության թե ապագան, թե Հայաստանի Հանրապետության անվտանգությունը պետք է լինի ոչ թե միայն Ռուսաստանի հետ փոխհարաբերություններում, ու թեկնածուները պետք է ոչ միայն Ռուսաստանին ու Պուտինին, հա, բան կուրս կծեցեն Պուտինի ու Ռուսաստանի համար, այլ պետք է Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով նաև եռանախագահների շրջանակում, Մինսկի խմբի շրջանակում ամեն ինչ լուծվի, ոչ թե միայն Ռուսաստանի։ Այնուամենայնիվ, նախընտրական պրոցեսներում բոլոր քաղաքական ուժերը որքան էլ որ փորձում են իրենց վերադասավորությունները կառուցել Ռուսաստանին և Վլադիմիր Պուտինին հաջողանալու համատեքստում, այնուամենայնիվ Պուտինի գնահատականները Նիկոլ Փաշինյանի և նրա իշխանության նկատմամբ ակնհայտ դրսևորվում են։ Սա արդյոք չի փոխում խաղակարտերը։ Թե իշխանությունը, թե այսօրվա անդիմության 99%-ը բոլորը Ռուսաստանի, հա, Ռուսաստանի ուղղվածությունը դեպի Ռուսաստան տանող քաղաքականությունն են բռնել, ու բոլորը, այդ թվում իշխանության թեկնածուն, հա, այսպայն Նիկոլ Փաշինյանը, բոլորը համարում են իրենց Պուտինի թեկնածուն։ Ես ինքս էլ համարում եմ, որ այո, Պուտինի թեկնածուն այսօրվա գործող իշխանությունն է, որովհետև Ռուսաստանը միշտ սիրել է հաղթողի կողմը լինել, ինքը միշտ ընտրում է հաղթողին, ինքը միշտ ընտրում է իշխանությանը, և այս պահին տեսնելով ժողովրդի, հա, գնահատականը, տեսնելով պատերազմից հետո այն իրավիճակը, ինչ եղավ Բաղրամյան փողոցում 1000-2000 մարդ այդպես էլ չանցավ, կարծում եմ, այո, հենց Պուտինի թեկնածուն Նիկոլ Փաշինյանն է, և դրա համար են դիմադիր մյուս թեկնածունները, մյուս քաղաքական ուժերը փորձում են ցույց տալ իրենց ուժը, փորձում են բանակցություններ, փորձում են ծանոթ բարեկամներ կամ ինչ-որ կապերով փորձել դուրս գալ Ռուսաստանի վրա, բայց մենք բոլորս չենք ուզում հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունում իրավիճակը փոխվել է, և Հայաստանի Հանրապետությունում վաղուց արդեն մի քանի տարի, հա, իշխանությանը ընտրում է ժողովուրդը, և այն դրսի միջամտությունները, այդ ամեն ինչը դժվար թե Հայաստանի վրա այս անգամ կարողանան ազդեցություն ունենան, որովհետև պատերազմի ավարտը, պատերազմի, հա, այս հանգուցալուծումը ցույց տվեց այն, որ իշխանության լեգիտիմությունը կապ չունի այս իշխանության առհասարակ լեգիտիմությունը, թե ինչ մեծ ուժ է, ու այդ ուժը ցույց տվեց, որովհետև եթե լիներ այն ինչ եղավ, այս պարտությունը, այս ամեն ինչը նախորդ իշխանությունների ժամանակ կամ ոչ լեգիտիմ իշխանության ժամանակ, ես չգիտեմ ժողովուրդը ինչ կաներ փողոցում, թե ինչ կլիներ այդ իշխանության ճակատագիրը, բայց լեգիտիմություն այդպիսի հզոր բան է, որը այս պատերազմի, այս հանգուցալուծմանը փողոց անեց ընդամենը մի քանի հազար մարդ։ Տիկին Խաչատրյան, ձեր քաղաքական ուժի դիրքորոշումները հատկապես տարբերվում են մյուսներից արտաքին քաղաքական ուղղվածության առումով։ Ձեր կարծիքով արդյոք հետպատերազմական շրջանում ստեղծված նոր անվտանգային միջավայրը և ինչ որ առումով նաև Հայաստանի արդեն կախվածությունը Ռուսաստանի անվտանգային միջավայրից ավելի խոցելի չեն դարձնում ձեր որդեգրած քաղաքական գիծը։ Մենք երբեք չենք ասել, որ Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները պետք է վատացնել ու միանգամից փոխվել արևմուտք ուղղվածությունը, կամ մենք ասել ենք, որ ոչ արևմուտքի հետ պետք է լինի այդպիսի սերտ միակողմանի հարաբերություններ, ոչ Ռուսաստանի։ Այսինքն մենք պետք է համագործակցենք բոլորի հետ, իշա Հայաստանի Հանրապետության։ Այո, Ռուսաստանը մեր բարեկամն է, և մենք այդ հարաբերությունները չպետք է փչացնենք, բայց նաև մենք պետք է բարեկամական նույն հարաբերությունն ունենանք թե Ամերիկայի, թե Ֆրանսիայի, թե մնացած մյուս պետությունների հետ։ Տեսեք, օրինակ գերիների հարցի շուրջ ասեմ, գերիների հարցը Հայաստանի Հանրապետությունում այսպես օթից կախված այս պահին վիճակում է, չէ, բոլորի շահարկման նույնիսկ թեմա է դարձել քաղաքական, բայց այդ համատեքստում էլ մենք չենք համագործակցում եվրոպական պետությունների հետ, մենք չենք համագործակցում ԱՄՆ-ի հետ, որովհետև ես ինքս համոզմունք ունեմ, որ գերիների վերջնական հարցը Հայաստանի Հանրապետության այս պատերազմից հետո գերիների վերջնական հարցը լուծելու է ու կկարողանա լուծել Ամերիկայի Միացյալ Նահանգները, բայց մենք միայն Ռուսաստանի հետ ինքը ունի, հա, Թուրքիայի, ինքը ունի Ադրբեջանի վրա այնպիսի լծակներ, որոնցով կկարողանա այդ հարցը լուծել։ Մենք չենք փորձել
փորձենք, մենք պետք է փորձենք, եւ եթե նույնիսկ չստացվի, գոնե իմանանք փորձել ենք, բայց մենք չենք փորձում աշխատել այլ պետությունների հետ։ Մենք հույսներս դնել ենք միայն Ռուսաստանի վրա եւ գնում ենք միայն Ռուսաստանը, որը ոնց տեսնում ենք, մեր ռազմավարական գործընկերը լինելով պատերազմի ժամանակ էլ մեզ այնպես չօգնեց, ինչ պետք էր։ Տեսեք Ուկրաինային ինչպես է օգնում իրենց ռազմավարական գործընկերը, Վրաստանին ինչպես օգնեց իրենց ռազմավարական գործընկերը, առհասարակ ինչպես են օգնում Իսրայելին ինչպես օգնեց իրենց ռազմավարական գործընկերը, առհասարակ ռազմավարական գործընկերների օգնությունը պետք է նայել ու համեմատել մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի այս փուլում մեզ ցուցաբերած օգնության հետ, եւ դրանից հետեւություն անել, որ ռազմավարական գործընկերի ընկերոջ հարցում մենք այնքան էլ ճիշտ չենք եւ պետք է փորձել համագործակցել նաեւ այլ պետությունների հետ։ Դուք որտեղ եք տեսնում այն պատճառները, որոնց արդյունքում, ինչպես դուք եք նշում, մեր ռազմավարական գործընկերը ինչպես պետք էր ձեր ձևակերպմամբ օգնություն մեզ չի ցուցաբերում։ Մեր ռազմավարական գործընկերը ուներ ինքն իր շահը, իմ կարծիքով, եւ Հայաստանը իր համար ընդամենը խաղի կանոնները այս կողմ այն կողմ տանելու համար էր, եւ ինքը իր շահը հետապնդելով Հայաստանի այս պատերազմի այս ընթացքը տարավ մինչեւ այն հանգուցալուծմանը, ինչը մենք ունեցանք։ Հանգում ենք նրան, որ ըստ էության մեր մեղքը գուցե այնքան էլ չէր այստեղ։ Իհարկե մեր մեղքը այնքան էլ չէր։ Ով է լիներ իշխանություն, որ ժամանակում էլ վերջին տարիների հա լիներ պատերազմը, հանգուցալուծումը լինելու էր այն, ինչ եղավ այս ընթացքում։ Քանի որ ռազմագերիների հարցին անդրադարձանք եւ վերջին աղմկարույց միջադեպը այս հարցով նորից հասարակություն բորբոքեց այս թեմայի շուրջ, ձեր կարծիքով որ օղակում չեղարկվեց ռազմագերիների այս փուլի փոխանակությունը։ Այս փուլի փոխանակություն լինելու էր, թե չէր լինելու, դրա հետ կապված պաշտոնական ոնց հասկացանք, հա Տիգրան Ավինյանը հայտարարեց, որ չի եղել պայմանավորվածություն ու չի, դրա համար չի եղել, նաև Ալեն Սիմոնյանը եթերով ասեց, ես ինքս չգիտեմ, եղել է պաշտոնական պայմանավորվածություն եւ տապալվել է փուլը, թե չի եղել։ Ես գիտեմ այն, ինչ մեզ ասում է մեր ցուցակում ներգրաված մեր կուսակցության քաղաքորդի անդամ Արտակ Զեյնալյանը, որը զբաղվում է գերիների հարցով, որ կան 120-ից ավել դիմումներ Եվրոդատարանում եւ դիմումներն ընթացքի մեջ են։ Պարոն Զեյնալյանն աշխատում է ուր ու գիշեր, հուսամ վստահում է, վստահելով պարոն Զեյնալյանին, վստահեմ, որ որևէ դրական լուծում կստանանք մոտ դորերս։ Տիկին Խաչատրյան, կցանկանայի խոսել տանուլ տված պատերազմի հետևանքների հաղթահարման ձեր տեսլականի շուրջ։ Այնուամենայնիվ պետք է հաշվի նստենք, որ մենք պարտված պետություն ենք եւ հաջորդ իշխանության համար մեկ մարտահրավերը հենց դա է լինելու։ Պատերազմի ավարտից, այս ողբերգական ավարտից հետո ցավալի ավարտ էր սա բոլորիս համար։ Մենք բոլորս պետք է միավորվենք, մենք պետք է միավորվենք Հայաստանի Հանրապետության շուրջ, ոչ թե կոնկրետ իշխանության ու անձերի վերածեինք այս կռիվը, այլ Հայաստանի Հանրապետության շուրջ համախմբվելով պետք է պետության տնտեսության կարևորագույն համաս այս պահին տնտեսությունը զարգացնելն է, զինվելն է, միջազգային ու դիվանագիտական հարաբերություններում Հայաստանի դիրքը ամրապնդելն է, բայց մենք սկսեցինք ներքաղաքական այս գզվրտոցները, որի արդյունքում գնում ենք հիմա արտահերտ ընտրությունների ու հուսամընտրությունները կտան վերջնական հանգուցալուծումը այս ներքաղաքական վիճակի, եւ Հայաստանը կանցնի աշխատանքային փուլ տնտեսության զարգացման, միջազգային դիվանագիտական հարաբերություն ների ամրապնդման, որովհետև անցած պատերազմից հետո, երբ Ադրբեջանը պարտվեց, ինքը առաջին իսկ օրվանից սկսեց դիվանագիտական աշխատանքները եւ կարողացավ ՄԱԿ-ից մնացած տեղերից փոկել մի ինչ որ փաստաթղթեր, որի արդյունքում ամբողջ աշխարհն ասում էր, որ այդ 5+2 շրջանը Ադրբեջանինն է ու մենք պետք է վերադարձնենք։ Մենք էլ ունենք հնարավորություն այս պահից, ոչ թե այս պահից, արդեն բաց ենք թողել ամիսներ, պատերազմի ավարտից վայրկյաններ հետո մենք պետք է սկսեինք այդ նույն քայլը, այդ դիվանագիտությունը, փոկեինք թղթեր Շուշիի, Հադրութի ու մնացած մեր կորցած տարածքների համար, որպիսի տարիներ են դրան պահանջվում։ Մենք պետք է համբերատար աշխատելով հասնենք նրան, որ կարողանանք վերադարձնել մեր կորցրածը ու զարգանալով, զինվելով, ու ոչ միայն ռուսական տեխնիկա, ռազմատեխնիկայով զինվելով, այլ նաև պետք է դիմենք արևմուտքին, փորձենք համագործակցել մնացած երկրների հետ զենքի ձեռքբերման, զինվելու առումով, ու սկսենք ուժեղանալ, որպեսզի մի օր հաղթանակը էլի մերն է լինելու, ես վստահ եմ։
քանի որ նախընտրական տրամաբանություններում եւ ընտրությունների որպես ներքաղաքական ճգնաժամը հանգուցալուցման տանելու գործիք հնչեցրինք այն մտավախությունը, որ սահմանադրական դատանի գործող կազմով եւ մի շարք այլ գործոնների ազդեցությամբ այդ ճգնաժամի հաղթահարման վերջնական հանգուցալուցում հնարավոր է չդառնան արտահերտ ընտրությունները։ Որքանով է ձեր համար ընդունելի եւ հեռանկարային հանրաքվեի մոդելը ընտրական պրոցեսներին զուգահեռ, այսինքն որոշ կարևորագույն հարցեր ներառվեն որպես հարցադրում հանրաքվեի եւ իրավունքի ուժը ստանան, որպեսզի այն պրոցեսները, որոնք մենք տեսանք այս 2.5 տարվա ընթացքում, կառավարության անհասանելիությունը սահմանադրական դատանի եւ մի շարք այլ հարցերի շուրջ ուղղակի չլինեն եւ լուծում ստանան։ Մենք վերջերս մեր քաղաքական ուժը ղեկավարի Արամ Սարգսյանի գլխավորությամբ տարբեր հարցազրույցներով ասել ենք այդ մասին, որ դրա անհրաժեշտությունը կա, սահմանադրական փոփոխությունների ընդհանուր փաթեթի անհրաժեշտություն կա, բայց մինչև այդ փաթեթի փոփոխմանը հասնելը, սահմանադրական ընտրություններ անելը, մենք ազգային ժողովով էլ ունենք հնարավորություն այդ փոփոխություններն իրականացնելու, եւ կարծում եմ մինչև ընտրությունները պետք է ինչ որ փոփոխություններ արվեն, այնուհետև հանրաքվե պետք է կետեր դրվեն հանրաքվեի, որպեսզի մենք չկանգնենք փաստի առաջ հետագայում։ Այդ փոփոխությունների մեջ նաեւ մենք տեսնում ենք, որ նախագահի ինստիտուտի հետ կապված մի թեթև փոփոխություններ պետք է արվեն եւ նախագահին պետք է տրվի լիազորություններ, որպեսզի հետո հնարավոր լինի կառավարել երկրում կատարվելիք իրադարձությունները, այդ թվում սահմանադրական դատարանում հետագայում հնարավոր զարգացումները։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Թիվ 1 ստուդիայում հյուրընկալել էին Հանրապետություն կուսակցության անդամ Անի Խաչատրյանին։ Բոնուսներով լի զամբյուղ NBA-ի հանդիպումների համար Vivaro-ից։ Կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA-ի խաղերի վրա եւ ամեն շաբաթ ստացեք 10%։ Մինչեւ 100 000 դրամ free bet նախորդ շաբաթ պարտված գումարի դիմաց։ Vivaro, խաղացեք հաճույքի համար։